Բառնաճեմ շնորհակալ եմ համաձայնեցիք այս ուրիցին։ Երեկերպա շնամին Հայաստանի հարավարևելյան հատվածին ուղղությամբ տեղակայված, ինչ արդյունքում հայկական կողմ պաշտարական տեղեկությունների ունի 3 զոհ, 2 զոհի մասին 3 էին հայտնել, այսօր 1-ի մասին ևս հաստատեց պաշտպանության նախարարությունը։ Խնդրեմ ձեր կարծիքը, չեմ ուզում ավել հարցնեմ, ես վստահ եմ, որ դուք շատ ավելի ինֆորմացիա եք տիրապետում, որովհետև դուք ոչ միայն հետևում եք հայկական հրամոսի, դուք նաև հետևում եք, թե ինչ են հաղորդում թուրքերը, իսկ Արցախյան վերջին պատերազմը ցույց տվեց, որ ըստ էության թուրքերը ադրբեջանական և թուրքական գերատեսչությունները շատ ավելի ճիշտ դերակատարություն էին հաղորդում, քան հայկական կողմը, համեցեք։ Նախ զավակցենք զավվածների ընտանիքներին, զավակցում եմ հավերժբարք բոլոր զավվածներին, համբերություն ծնողներին։ Այսօր ոչ մի բան արդեն մեզ չի զարմացնում։ Նիկոլի իշխանության օրոք որևէ մեկ վատ բան կարա բադահել, ոչ մի լավ բան չկարա բադահել, մինչև այն ժամանակ, որ Նիկոլ իշխանությունը գոյատևում է Հայաստանի մեջ, մենք միշտ դժբախտություններ ենք տեսնելու, որոշներ ենք ունենալու, մարդկային կյանքից մինչև հողերի։ Իսկ ինչ կվերաբերվի երեկվա այդ դերեկությանը, այո, մերոնք ասեցին, մեր գողմ ասեց, երկու զոհ ունենք, սակայն այսօր առավոտ ոնց որ արդեն թիվը բարձրացել է 3-ի։ Ինչպես ես և շատ-շատեր վերջին ժամանակաշրջանում ոչ մեկը չի վստահում մեր պաշտպանության նախարարության հաղորդակցություններին կամ իրենց տված ինֆորմացիային, որովհետև այնքան են խաբել, հավատնից գորել է։ Օրինակի համար, այո, ինչպես նշեցիք, ես նաև մոտից հետևում եմ Թուրքիայի և Ադրբեջանի լրատվականներին, լուրերին, որտեղ Ադրբեջան ասում է, Ադրբեջան պաշտպանության նախարարությունը երեկ մի հատ հաղորդակցության մեջ ասում է, օգտագործել են Բայրակտար և հայերը ունեցել են 8 զոհ, իրենք ունեցել են մի զոհ, ու լեզու են երկարացնում, ասում են, հետ այս ուտող հայերը իմանան, ամեն մի զոհված ադրբեջանցուտեմ 8 հայերը զոհ են տալու։ Հիմա ասված դա մեծ բերանություն ունի, մեծախոսություն ունի ադրբեջանցիների կողմին, ասված դա, որ մենք 8 զոհ չունենք, սակայն եթե Բայրակտարով են խփել, Բայրակտարը ունի իր էկրանը ունի, կամերան ունի, միջև խփելը իրենք նկարում են, չէ՞։ Եթե ասում են 8 հոգի, արդյոք իրենք նկատել են կամերայի վրա 8 հոգի և խփել են, իսկ Բայրակտարը խփելու բարակային մենք վերջի պատերազմին տեսանք, թե ինչ ավերներ է գործում, գդոր-գդոր անում մարդկային թիակ, մարդկային մարմինը, թիակ հավակելը գդոր-գդոր մի քիչ դժվար է։ Չեմ ուզում խորանալ, ասված դա սուտ ունի այդ լուրը, իսկ առավոտվանից, ինչպես գիտենք, ընդհանրապես մեր լրատվականները, հայկական լրատվականները կաշխուժանան հենց այս ժամին, ժամ 11-12, նոր լուրերը գլսենք, ինչ ա եղել 3 գիշեր և այլն, հետո մենք չգիտենք ինչ ա կատարվել, ասենք առավոտվա 4-ին, 5-ին կամ այս մոմենտին ինչ ա կատարվում, ու զարմանալի չէ ես ամեն ինչ, շարունակվում է, պատերազմը շարունակվում է, ցավալին այն է, որ մեր իշխանությունները, մեր լավ պաշտպանություն չեն կազմակերպում, մեր երեխեքը այդտեղ այս ծրդին, այս եղանակին շատ մագաստներ ունեն, և իմ նման փորձառու տղեկը մենք նստել ենք դատարկ առանց որևէ մի գործի։
դանը կոնե մեր նման դղերքին զենք տան ուղարգեն զինվորների գողքը մենք բագաս ունենք սահմանում մարդուժի բագաս ունենք ով ինչ ուզում է ասի սա իրականություն է անդարբեր են մեր իշխանությունները իսկ մեր պաշտպանության նախարարությունը արդեն գա չկա նույնն է մենք ժամանակին 90-ականներին Ֆիդերական խմբերով շոգատներով ավելի որ ոչ մի բան չունենք կազմակերպված չենք ինչպես այսօր մեր իշխանությունները կամ պետությունը գարա կազմակերպվածներ այդ բաները դեր չկային եւ մենք այդքան կազմակերպված չենք շոգատներով եւ ֆիդերական խմբերով մեր ազատագրական պայքարը մեջ ընթացքում ավելի հաղթանակներ են ունեցել, քան այսօր որպես պետականություն, գայացած պետականություն, չնայած այդ գայացած պետականությունը Նիկոլ Փաշինյանը քանդեց, բան չթողեց, ու ոչ մի չանք չկա։ Հաղթելու համար նախ կամքը պիտի ունենաս, որտեղ կամք կա, այնտեղ հաղթանակ կա։ Հարցեր։ Խաղաղության մասին են խոսում, Թուրքը գրավում է, իրենք ասում են պետք է Երկու-երեք օրից Մոսկվայում պետք է հանդիպումը չէ կայանա, եթե չեմ սխալվում, Թուրքիի այսպես Դիվանագետի եւ Ռուբեն Ռուբինյանի միջեւ, այսպես խաղաղության դարաշրջան են ուզում բացել, բայց Թուրքն ասում է ամեն մի ադրբեջանցու դիմաց Պուտինի էին սպանել։ Ես այդի խաղաղություն չեմ ասի նախ, դա դավաճանություն է։ Հանդիպումները խաղաղության անվանդակ այդ հանդիպումները քաղնի բանակցությունները եւ համացայնությունները հանգեցնելու են ասկային աղետալի դավաճանության։ Թուրքիան իր պայմանները ունի, ճանաչել իր հողային ամբողջականությունը։ Հրաժարվել ցեղասպանության հարցից։ Եվ այլն, այնպեսի բաներ, որ հայ ժողովրդին ողջ-ողջ քերեսման է մտցնում։ Շիրմա կար է տնելու մեր վրա հայության։ Եվ մեր կանացել են ինչը։ Ինչ է խաղաղություն, խաղաղության անվանդակ, անսնասպանական ու դավաճանական, ասկին անսնասպանության դանելու եւ դավաճանելու ժողովներ են անում։ Մնացած հետո Երևան ինչ արդյունք կստանա կամ ինչպես հայ ժողովուրդը գնտվեցի դրատեմ։ Երբ որ իրենք խափում են, ինչպես միշտ խափել են ամեն ինչում, հիմա էլ ասում են խաղաղության անվանդակ, եսպես խաղաղությունը օգտար օգտագործել։ Ինչ խաղաղություն։ Թուրքը պայմաններ ատնում մեզ զունգի բերել, նսեմացնելու, հրաժարվել արևմտյան Հայաստանից, ճանաչել Թուրքիայի հողային ամբողջականությունը, մորանալ ցեղասպանությունը, Ղարաբաղի հարցը, Ղարաբաղը հարցը փակել, թողնել Ադրբեջանին, իր ինքնուրույնած հայացողությամբ լուծի Արցախի հարցը։ Բա ինչի մասին ենք խոսում։ Հայաստանի վրայով ուզածնին մեզ դրդեն գնանք ան, ահա արդեն շուտով կբացվի Իստանբուլ, Երևան օտային թրիչկները դսկսեն։ Ինչ ասեմ, մեր վրայով պիտի անցնեն գնանք ան, հետա, մտնեն մեր շուգան, գրավեն մեր շուգան, վաղական Հայաստանում հողեր ու դուներ կնեն, մեր աղջիկներին հարսել կդանեն, ինչ եղել է որ։ Ունենք, չէ, մի հայերի դեսակ ունենք, որ իրեն համար ինչ տարբերություն։ Թուրքա, քուրդա, սևամորտա, թե ինչա, տարբերություն չունի, փող ունենա։ Փողի մերած հատված ունենք մեր ազգապնակչության մեջ։ Ցավալի է, բայց իրականություն է։ Հիշում եք, չէ՞։ Հայ մարդիկ, ովքեր ասում էին Արցախ երեխա չունենք ուղարկելու, տվեք Արցախը ազատվենք երկխաց ավանքից, հերիք եմ Արցախ, հերիք եմ երեխաները զոհվեն Արցախի համար, իսկ հիմա հայ զինվորին Ղազախստան են տանում, հայ զինվորը այլևս պետք է պաշտպանի Հայաստանի սահմանները, Թուրքը այլևս գրավում է Հայաստանի սահմանների։ Ձեր կարծիքը։ Իմ կարծիքը որն է, եկեք այսպես մտածենք։ Առաջին հերթին այն մարդիկ, ովքեր միշտ ասել են, մեր երեխեքը Արցախ մեկ չէ
գնան, մենք հանգիստ կապրենք եւ այլն։ Այդ ամեն անգամ այս հարցը ինձ դրվել է եւ ամեն անգամ նույն պատասխանն եմ ասել։ Եթե մենք ամբողջ Հայաստանն էլ տանք, Արցախը դվինք, ամբողջ Հայաստանն էլ տանք, միայն Երևանի հանրապետություն հրճագենք, աշխարհի կարդեսի վրա Երևանը դառնա որպես հանրապետություն, հայոց, ամբողջ Հայաստան հանձնվի թուրքերին, էլի մեզ հանգիստ չեն տանելու։ Որտեղ կանգնել է հայ զինվորը, մեր թշնամին քալի է այդտեղ ու գրագը մեր վրա։ Թուրքը չի ուզում հայ ապրի այս աշխարհում, թուրքը չի ուզում այս տարածաշրջանում մի հատ հայ ապրի, թուրքը միշտ իր մտքում ունի հային ցեղասպանության պատերազմը վերացնել, վերացնել։ Հայկական պետականությունը վերացնի, իրանց երազնե, 1915-ին ինչի մեզ չարտեցին, 1918-ին ինչի թրկական բանակը հարձակվեց այսօրվա Հայաստանի վրա, ինչի համար։ Ուզում են երկրորդ ցեղասպանությունը գործել, վերացնել մեզ ու պանթուրանիզմը երազը իրականացնել։ 100 տարի ուշացավ, 105 տարի ուշացավ, ինչ որից է։ Նիկոլ Փաշինյանը բերեց թուրանիզմը, հաստատեց 44 օրյա պատերազմով, իր մանիպուլացիաներով, իր ամեն տեսակ գեղդոդություններով բերեց թուրանը, մցրեց Հայաստան ու Արցախ։ Իսկ հիմա ուղարկել է զորք Ղազախստան, որ բայկարի թուրանիզմի թեմ։ Ռուսաստանը բայկարում է թուրանիզմի թեմ, Չինաստանը բայկարում է թուրանիզմի թեմ։ Ինքնին, այսինքն, այդ մեծ մարդապանա, չգիտեմ ինչա, մեծ բանա անում, գնացելա զորքա ուղարկել, որ ցույց տա աշխարհին, տեսեք, կամ ռուսին ավելի ճիշտ, Ռուսաստանին ցույց տա, դե տեսեք, ես ձեր հետ եմ բայկարում եմ թուրանիզմի թեմ։ Բայց այդ նույն Նիկոլը թուրանիզմը բերեց, հասնեց Հայաստան ու Արցախ, բերեց, մցրեց Կովկաս, Թուրքիայից Կովկասի Հայաստանի վրայով միջև Ադրբեջան։ Հիմա այստեղ ո՞նց է ավելի բացատրեմ։ Այստեղ ինչ է կատարվում, չէ՞, Նիկոլի օրով իր քաղաքականությունն էլ, արտաքին դիվանագիտությունն էլ, ներքին ամեն ինչը խճճված է։ Մեր զորքերը այդտեղ 3 գիշեր մեկ զոհեր ենք տալիս, թնդանոթներով իրար են գրագում, չէ՞, հրետանիով։ Բայրակտար են օգտագործում, անոթաշու են օգտագործում։ Կարող է նույնիսկ միտումնավոր է, որ համաշխարհային ընտանիքը կանգնի ասի, տեսեք հայերին, իրենք իրենց սահմանին պրոբլեմներ ունեն, զորք են ուղարկել։ Վաղ կանգնեն մեզ ասեն, դե դուք ձեր հարցերը չեք լուծել, եկել եք Ղազախստանի հարցերը լուծելու։ Եթե նույնիսկ միջազգային հանրությունը այդ տեսակ բան չասի, մենք այստեղ ներքին Հայաստանի ներսում մենք արդեն հայերս ենք ասում, մենք մեր սահմանում խնդիր ունենք, իսկ դուք ուղարկել եք Ղազախստան զինվոր։ Հիշում եք, չէ՞, Ղազախստան Հայաստան երկրը ուղարկեց, Արմեն Գրիգորյանը ահա կապվարը ասաց, հապկին ցույց տվեց իր մեխանիզմները ինչպես պետք է գործեն։ Մեծախոսությունով մեծախոսություն, այսինքն ինչը մեկնաբանեմ, ինչը մեկնաբանեմ, ամեն մեկը ուզած խոսում է, կբիական է, կբիականին պիտի լսե, կամ բանի դեղ տնենք, հապկը ինչ է նոր հասկացա, ես չգիտեմ ինչպես մեկնաբանեմ, երբ որ մարդը ինք իրանից ոչ մի բան չի ներգրավում և մադամապ հապ ջեբով հասել է, նստել է մի աթորի վրա ու ապեղ սպեղ ամբախ զամբախ խոսումը, ես ինչը մեկնաբանեմ դրան։ Խաղում, նորեն խաղում, նորեն խաղում, ինչքան խոսեմ, որ խոսեմ, այսօր ես նորից ստիպված եմ գրկնել, որ 4 տարի է Նիկոլ եկած, որից, երբ որ ավտոբուսների տակ բարգում էր, փողոց էր բարգում,
Ասել եմ, ես մարդը ինչ պիտի անի, արեց, ամեն ինչ արեց, ինչ ասել եմ, արեց, արեց, մի բան լավ չկարողացավ անել, ամբողջ Արցախը պիտի հանձնեց, չհասրեց, 75%-ը հանձնեց, 25% Արցախը մնացել, 25% մնացած Արցախի չափել Հայաստանից տվեց, բարդ կպագեց, ոնց որ, իսկ, ինչպես գիտենք, մեր թշնամին ակահ է, մեր թշնամին նշտացողը չէ, ես շատ գիտեմ, երգիր դանում ենք գործանման, ասել ենք, ինչ գործանման չեն դարել, որ այսօր հապկի եդեմ, վաղը հապկի տեմ գելեն, այսօր արև մտամ եդեմ, վաղը ուրիշ գլդեն, բոլորս գիտենք, Նիկոլու ով է, որտեղից է գավ, ով չի հասկացել միջև այսօր, ես դրան չես էլ կարող հասկացնել, հասկացողները հասկացան, երեք գիշեր նայում եմ, գիշեր, ցերեկ, երեք գիշեր, բոլորը կֆրդում են Նիկոլին, կֆրդում են այս իշխանություններին, կֆրդում են, այսօր ժողովրդի էստեղ է ասել, վաղը էստեղ է բայտելու, Ղազախստանն ա ուղարկել, բայց վաղը էստեղ է բայտելու, միջև կարող է ժողովուրդը գադաղի, չուր չկա գյուղացում, թանգացում, աշխատանք չկա, չգիտեմ, նստել են մի երկրում, որտեղ հազար ու մեկ տեսակ պրոբլեմ կա, նստել են, ցելոֆանե դոբրակները խանութներում պիտի չդան, չգիտեմ, սիգարետները պիտի բահեն, աբուշ, երկրում հազար պրոբլեմ կա, դու նստել ես, սիգարետից ես խոսում, նստել ես սուպերմարկետում ցելոֆանի մեջ տնեն չտնեն, ապոչ աշխարհը օվկիանոսները բջացրեց այդ ցելոֆաններով, Հայաստանը պիտի վճարի, ամեն դեղել օգտագործում ենք, դու այդ խանութների ցելոֆանները վերացնես, բա ժողովուրդը աղտապելու համար էլի ցելոֆանի դոբրակ չի կննելու խանութներից, Ամերիկան որ Ամերիկա է, ցելոֆան դոբրակներ են աղբի, էլի ցելոֆանը չէ, ամուշություններ, ուրիշ դարձ չունես դու, կամ ուր է Նիկոլը, երեք հրետանիներով են խպում Հայաստանի սահմանը, բունքրից մի հատ լայվ թող մտներ, ժող ջան թող ասեր, ուր ա Էրադոն, լրատվականները ասում են գնացել Ամերիկա հողակներ իր ջաշակին դունասարկում, լոբի Մակրոնը արդեն ջաշակ ունեցավ դունասարկում, թող ժողովրդը դեն այս ամեն ինչը, ես հոգնել եմ, կլուխս ձագ եղավ, ենքան ինձ կարգոցեցին երեք ու կես տարի, ես ամեն ինչը խոսելուց, ճիշտը ցույց տալուց, զգուշացնելուց, անվանեցին հեղափոխության թշնամի, անվանեցին լապամանից ուդող, նախկինների լապամանից ուդող, ինչ ասես ասին, ինչ ասես ասին, այսպես հարցազրույցների, դակ ես կոմենտները աչքի սխպել է, ասում են, ինչքան ես վճարվում, որ այսպես խոսես, ուրիշ ինչ ասեմ, գիտակցություն, հույսով եմ ես ամեն դժբախտությունները վերջին համարյա 4 տարին, մեր ժողովրդին թադողությունը, հասկացողությունը, գիտակցությունը կբարձրացնի, մտքի ու հոգու աչքերը կբացվի, ես ամեն ինչի հանդեպ, բայց ոնց նայում եմ, էլի այնքան կան մարդիկ, որ ոչ մի բան էլ չեն հասկանում, միշտ պատրաստ պիտի լինենք, գարա պատերազմը սկսի, ամեն ինչ կարելի է լինել, Նիկոլի օրով, ոչ մի լավ բան չի կարող լինել, երեք առավոտյան պաշտպանության փոխնախարար ազգային ժողովի, ով է, Արման Սարգսյան, նախկին ոստիկան պետը, Թղթակիցներից մեկը չի հարցրել, բա ինչ եք անում թրատեմ, պաշտպանվելու, մեկը չի հարցրել, բոլորս էլ գիտենք, ամենափոքր երեխերը, դադիկ բաբիկներն էլ գիտեն, որ գարա թուրքը ոչ մեկ ժամանակ մեր վրա հարձակվի, թղթակիցները այդտեղ հավաքվել են,
Մի հատ թղթակից թող հարցներ, թող ասե։ Բարոն, չեմ գիտեր ինչ անում, ով է դեղներ շփերի, բա ի՞նչ է անում դուք դրատեմ։ Խոսում է սահմանում, թե ինչ պայմաններում ես ինգորը չտանու դեմ կանումը, մի անգամից ասում են բանակին, երկրին է քիքինքից հարվածում։ Բայց չէր տեսնում են, թե ինչ պայմաններում է սահմանին զինվորը, ոչ ինչ, ինչպես են ասում, բայց որ այսպես զբաղացող բայրակտար իրադար և Տիրակային… Նալիմ մխիմ խպում են, ոնց ուզում են անում են, իսկ դուրքը ինչու բայրակտար պիտի չի օգ Փոքր կալիբրով կսկսի պատերազմը։ Պատերազմից մեկուկես տարի է, ի՞նչ են արել։ Էլի ես էլ նույն հարցը դամ, ինչպես Քոչարյանն էլ դարձ։ Ի՞նչ եք կննել, ի՞նչ զենք եք բերել, ի՞նչ եք բանակը ո՞նց եք վերականգնելու, կամ վերականգնելու համար գործածները, ի՞նչ եք արել, ի՞նչ եք բերել։ Ոչ մի բան, ոչ մի բան։ Չնայած մենք մեր արսենալում ունենք Իսկենդեր և ըսկատ բալիստիկ հրթիռներ։ ըսկատ և Իսկենդեր բալիստիկ հրթիռներ ունենք, որը չօգտագործեցինք մենք 44-օրյա պատերազմին։ Ինչպես չօգտագործեցինք ընդհանուր զորագոչ անելը։ Ինչպես չօգտագործեցինք շատ բաներ։ Թավաճանական պատերազմ, ծրագրված պատերազմ, դանել երեխեքին շարտել, աս հետո որ գանգտեն ասեն, դե դեսեք պատերազմ արինք բարդվանք։ Հաղթեցին Թուրքիա, մեզնից ուժեղ են։ Չէ, հա։ Հենց հիմա այս իշխանությունները փոխվեն, ես գիտեմ հաջորդ իշխանությունը ինչ կարա անել։ Արդեն գարոտեցինք գեներալ Մանվելին։ Երեք գիշերվա եղած դեպքերը Մանվելը ողջելներ, ամբողջ գամավորներին ոտքի գհաներ։ Ոչ ընդդիմությունն է խոսում, ոչ պաշտպանության նախարարությունը ունի խոսնակ, ոչ իշխանություններն են խոսում, Հրետանիով սահման են խփում, Հրետանիներով, բայրակտար են օգտագործում, թշնամի, ու ոչ մեկը, կար լրություն, ստիպված պիտի գնաս, իմ նմանը պիտի գնա, որ թուրքերեն գիտեմ, թուրքերեն կհասկանամ, պիտի գնամ թրքական ալիքներից լուրեր քաղեմ։ Ու ցավոտ սրդի, վերջին մեկ տարին ինչ որ լսում են թուրքական ալիքներից, իրենց լուրերը ճիշտ են դուրս գալիս։ Ու մերոնց դեղ է գատվությունը, գիսատ բրատ։ Սա իրականություն է։ Գյանքումս թշնամուն չեմ հավատացել, երբեք իր լուրերը չեմ մեկնաբանել, պրոպագանդա չեմ արել, բայց ոնց նայում եմ, վերջին մեկ-մեկուկես տարի թշնամու լուրերը ավելի ճշգրիտ են, դուրս գալիս, քան թե մեր հայտնաբերված դերակատարումները։ Հարցեր։ Դժվար է իրականում։ Ու հիմա մենք այստեղ ասուլիս ենք անում, չէ, ու չենք կարողանում խոսել, որովհետև երբ որ բեդությունը ոչ մի դերակատարություն չի դալիս հստակ, ոչ մի բան չես իմանում, ինչի մասին խոսես, եկել եմ, հա, խոսում եմ, բայց ինչի մասին խոսենք։ Հայաստանում ոնց վեր ամեն ինչ փակ է, ոչ մի դերակատարություն չկա ճշգրիտ, մանրամասնություն դվող չկա, ամեն ինչ փակ է։ Փոքր լուրը դալիս է, մնացածը 10% խոսում են, 90% տակուն է։ Արդեն սովորեցինք այդ 10%-ի հիման վրա էլ, թե ինչ են մտածում, ինչ գործ են անում, ինչ տավատրություն են հյուսում։ Գեներալ մնաց մեր երկրում։ Գեներալ մնաց մեր երկրում, պատերազմի փոհից անցած, իսկական պատերազմի փոհից անցած 90-ականներին, գեներալ թողին մեր երկրում։ Նիկոլը եկավ, չեկավ, Մանվելիս սկսեց զորավար Մանվելից, մեր երկրի
Pazgi ուժը այդ ժամանակ եմ ասել երբ մանվելին բռնեցին այս մարդուն նպատակը մեր երկրի պազգի ուժը չլադել է անցնելու հետո բանակին անցավ բանակին բանակի գլխին ինչ էր արած բանակում սովորած ռազմական ակադեմիաներ վերջացած զինվորական չի մնաց այնպես արեց կամ թոշակարու ելնգանուխ կամ գործի ցամեցին ի՞նչ գեներալ սուդից մուդից գեներալն է Նիկոլի հիմա բիդասեի կամագը մտած ներող գլնեք կամագը մտած գեներալներ Լեզունին Պերանին բահած գեներալներ ձախվածներ գաշարվածներ Եղունք չարժող պատգամավորին որ բարգեվա վճար անում կարող է գեներալներին բարգեվա վճար չի անում ասած գիտե ինչ նվեր ներադրեն ինչ արել որ Փերանին փակել նստել են իմ համար գեներալը Միքայել Հարությունյանն է Յուրի Խաչատուրովն է Հակոբյանն է ուշադ շադեր որոնք այսօր պաշտպանության նախարարության թռնեն ներս մտնելու իրավունք չունեն Նիկոլը արգելել է։ Այնպես արել արգելապահել է բոլորին։ Աբակա գա, գա աբակա, վայլեք պարով մաշեք Նիկոլի աբական։ Ցավում եմ ասելու, դեռ շատ գզով են զինվորել, հողի գորուստ էլ կունենանք, ամեն տեսակ դժբախտություն էլ գկա մեր գլխին, Ուզած գողմերնին գտանեն, գպերեն, ժողովրդին գջնշեն, միջև այն ադեմ, որ Նիկոլ Փաշինյան, դա մեր երկիրը այսպես կշարնակվի։ Սավերի մեջ, գաբրենք, պետք է ցերպազատվել, ինչպես, թող, ընդիմությունը մտած է, Էլ արդեն անդանելի է այս իշխանությունը, անդանելի է, գործանում է Հայաստանը, գործանում է Հայասքին, գործանում է նոր սերունդին, գործանում է մեր բադիվը, մեր պարկը, հաղթանակները արդեն գործանել են, վերականգնվել է պետք։ Միջև այն ադեմ, որ Նիկոլ գա, մենք չենք կարա վերականգնվել։ Ինչն է վերա, այսօր բադերազմից ինչքան ժամանակ անցել է, ինչ բադերազմի հետքերից ինչն են կարողացել վերականգնել։ Միան հետ եմ ուզում իմանալ, քաղտականներին են դեղավորել, բանակն են վերականգնել, վիրավոր զինվորներին են բուժել, 22 թվականին այս տարի ոչ մի վիրավոր զինվորին փող չի ասում պետական բյուջեից, այդ ինչ կնշանակե։ Մեկ տարում ամբողջ բուժեցին 10,000, թե 15,000 վիրավոր երեխեքին բուժեցին, ոչ մեկը պրոբլեմ չունի, արդեն 100% բուժված են ու 22 թիվը ոչ մի փող պետ բյուջեից չեն հատկացնելու զինվորներին։ Բայց այնպես զինվորներ կան, որ մեկը 100,000 եվրոյ է պետք, որ օպերացիա լինի, մյուսին 50,000 դոլար է պետք, որ օպերացիա լինի։ Երեսի վրա թողնում են այդ երեխեքին, լավ զոհվածը զոհվավ, հողի դակ է, հանքիստ իրան, ամեն օր ամերնում, վիրավորների դեսական իրանց հոր մորը հետևնին են չարչարում ձնողներին, ընտանիքի անդամներին, այդ երեխեքին վերջացած դզել եք դուք, բուժել եք, Պատերազմի հետևանքը, մի հատ պատերազմի հետևանք, որ վերացրել է Նիկոլի իշխանությունը։ Ինչ ասեմ, այս ժողովուրդը, մեծ ժողովրդի մեջ կամ մի հատված, էշի նման է, ինչ կան վրան փերցնես, այդքան փերը տանում է, բայց մի անգամից ոդերը չոքելու է հետո, կամ շունչը պճե, սատկի, այսքան համբերատար ժողովուրդ չի կարալի։ Արդեն ժամանակն է հասունացե, թող ընդիմությունը մտած է, ինչ անում։ Չնայած արդեն ընդիմությունից էլ ես հիաստափվել եմ։ Հիաստափվել եմ։ Համ հիաստափվել եմ, համ էլ ուրիշ, ոնց ասեմ, հիաստափվել եմ, բայց շուրը ընգազի նման, որ լողալ չգիտի,
Միակ բարանը իրանք են, իրանցից են բռնվել։ Ուրիշ բարան չկա, բռնվեմ այդ շրից դուրս կամ։ Երեք Շիրակից, Երևանացիների ծնողներն էին կառավարության դիմաց։ Այո, դեսել եմ։ Ասում եք, ինչ վիճակում է, որ հարազատը ասում է, այս իշխանությունից օգուտ չկա, պատրաստ են ընկնել։ Այդ ծնողներին ես ինչ ասեմ, չգիտեմ։ Ասում եմ Բարոն Փաշինյան, հետո ասում եմ Բարոն Փաշինյան, մենք ցեզ ընդրեցինք, որ չգիտեմ, այդտեղ ընդրել եք հավաքական, ինչ ասեմ։ Ինչ ասեմ, ինչ ասեմ, Սերժե Սարգսյանի նախագահության ժամանակ էսպես բան գլներ, Քոչարյանն էլ էսպես բան գլներ, ինչ ասեմ, քերիներ ունենք, հաստատ նախկին իշխանությունները Սերժ Սարգսյան կամ Ռոբերտ Քոչարյան, հատուկ առաջադրանք կդային, միտեղ 50 հոգի, 100 հոգի ազերբայջանցի զինվոր քերի կբռնեին ու փոխանակում կանեին, հիմա էլ կարան կանել։ Եթե ցեզ տվում է, որ չենք կարա անել, շատ լավ կարան կանել, անունները չի դամ, էմեր զինվորական խմպեր ունենք, այդ դղեկը կարան անել այդ տեսակ օպերացիա։ Բայց մեր ավանակը, որ հրաման չի տալիս, էսպես է դշարնակվի, ինչ ասեմ, ինչ ասեմ, պատերազմի անցած մարդ ենք, գիտենք, գարանք չէ միտեղ, այնպես օպերացիա մը կազմակերպել, 50-100-200 հոգի քերի վերցնել ազերբայջանցի, թողանի, քերակույն հրամանատար է ուզած վախտը, բայց ես եմ մեղավորը, ուզած վախտը մեղավոր է, ուզած վախտը մեղավոր չէ, ուզած վախտը չակուջ է, ուզած վախտը թուրքի գոշիկը լզող է, խապեպաս սրիգա է, ինչ ասեմ, հյուրը տոտենը, ես օգնել եմ խոսելուց, աստարարելուց, բացատրելուց, սովորացնելուց, վադամարտելուց, հալածվելուց, թողել եմ, թողել եմ, ոնց ուզում են թողանեն։ Ինչ կանել, որ թողել եմ, ես կմնամ իմ ազգիս զինվորը, հայրենիքիս զինվորը, բայց որ հրաման տվող չկա, ինձ զենք տվող չկա, ես ինչ կարամ անել։ Նորից եմ ասում, ոչ մի բան դեղից չի շարժվել, ոչ մի լավ բան չի լինել, միջև այն վաղ, որ Հայաստանի վարչապետը և իշխողը ԿԲՆ ու Նիկոլ Փաշինյանն է, այդ կամ բան։ Ժողովուրդ, աչքերնիդ բացեք, կամ էլ այսպես էշ-էշ նահատակ ենք գնալու մենք, հայրենիք գործնելով։ Ինչպես դուրս կա իրավիճակից, ինչպես դուրս կա, ընդվզելով, ժողովուրդը պիտի ընդվզի, երբ որ հաջորդ անգամ միտինգ կլա, հազարներով պիտի չնեմ, ոչ թե 500 հոգի հավաքվի։ Հուսով եք հապկը հետագային Հայաստանի երկրի նման իրավիճակ ստացվի, կգործի։ Թող գործի դենա, թող գործի, շատ բաներ կարա գործի։ Մենք Ղազախ ժողովուրդ չենք, մենք Քոչարի կբարենք, Քոչի նման հայը որ գադաղես, այնպես գոտոշներով գխպե, Նիկոլին էլ գխպե, Հապկին էլ գխպե։ Այս ժողովուրդը գնում է մահվան, տանտաղ մահվան, անգիտակցաբար։ Ինչքան մարդ թողեց Հայաստանը դուրս եկավ, ինչքան մարդ մնացել է անգործ, ինչքան մարդ հիասթափվել է ամեն ինչից։ Մենք այսօր Արցախ զինվոր չենք կարող ուղարկել, մի հատ ավտոմատ չենք կարող ուղարկել, մի սնդուկ պատրոն չենք կարող ուղարկել, Արցախում ծարայող նախաբես այդտեղ գնացած հայ զինվորները դեր ծարայում են, վաղը որ վերաթարնան դրանք, իրանց երկու տարին ավարտվի, նորը գնացող չկա։ Դուք հասկանում եք ինչերի առաջ ենք կանգնել, ինչերի առաջ ենք կանգնել մենք։ Այս մարդը բերեց ամեն ինչ Հայաստանի, հայի կյանքը, մեր պետականության շարունակվելու ընթացքը ամեն խճճեց,
ու այսպես խճճված բահումա։ Գիտագից մարդիկ են իմ նման, մեր նման դարաբում են, որ այս ընթացքից մենք դուրս կանք, սկսենք վերագանքնում, բոլոր ավերված գարուցները վերագանքնելու։ Նայլամ ջան, էսա, էսա, ասում եմ չի խոսեմ չի ստացվում, խոսում ենք վադամարդ են գլնում, անգերց խոսում եմ, ինչ ասես ասում են, հասկացողն էլ հասկանում։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, հրավեր կեմ։ Անդերպում ժամանակ ինչ ավելի հզոր։ Ես չէ ասեմ, մեր ճշտամին մեզնից հզոր է։ Երբեք, երբ ու ճշտամին քեզնից հզոր է, միշտ մտածե և կտիր հնարկը, որպեսի ախտես ճշտամուտ։ Եսի հրայր ճշտողներ ասել են Նիկոլ Թումաններ ասել։ Եվ միևնույն ժամանակ Բաքվության մեջ նույնսև գործել է սպարապետ Վահան Մամիգոնյանը իր 300-500 սպարտաներով։ Այդպես, չէ՞, Կայլ Վահան հիզուրանուն չի ստացել, գրվում էր թշնամուտեն։ Խելացի որելնես, պլանավորած, գարաս չախչախել թշնամուտ։ Ու ավելորդ է գրտնելը մի անգամ ևս, որ այդ փոքրիկ Հրյաստանը 21-22 արաբական պետության դեմ հաղթել է, զունգի ապերել, իր խելքով, իր ուժով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։